Հարգելի բաժանորդներ, այսօր կարտալու եմ շագանակի մասին։ Այն պարունակում է կալիում 92%, վիտամին C 83%, պղինձ 80%, մագնեզիում 79%, ածխաճերեր 72%։ Շագանակը պարունակում է 92% կալիում, 83% վիտամին C, 80% բղինձ, 79% մագնեզիում, 72% ածխաճրեր։ Բացատրություն. Շագանակ սննդամթերքը պարունակում է ավելի շատ կալիում, քան սննդակարգների 92%-ը։ Հարկ է նշել, որ չնայած նրան, որ կան սննդի տեսակներ 8%, որոնք պարունակում են ավելի շատ կալիում, սակայն այս սննդամթերքը ինքնին ավելի հարուստ է կալիումով, քան ցանկացած այլ տարով։ Համանման ձևով այս սննդամթերքը համեմատաբար հարուստ է վիտամին C, բղինձ, մագնեզիում և ածխաճրեր տարերով։ Այսքան հարգելի բաժանորդներ, եթե այս թեման ձեզ դուր եկավ, դրեք լայք, բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի ոչ մի տեսանյութ բաց չթողնեք։ Ստեսություն, հաճելի դիտում։